Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեստրոպ Կահանա Արամյանը եւ Արաս Արկավագ Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է օշնություն, Քրիստոս հարյավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Տեր հայր, օշնություն հասկացությունը կարմիր թելիպես անցնում է ամբողջ Աստվածաշունչ Մատյանով, սկսած ծննդոց գրքից, Ադամից ու Եվայից, մինչև Հովանու հայտնության գիրքը, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստ եւ անգամ երկրորդ գալուստից էլ հետո, քանի որ իր երկրորդ գալուստյան մասին Քրիստոս ասում է, որ իր աջ կողմում կանգնածներին պիտի ասի. «Եկեք իմ հոր օրհնյալներ, ժառանգեցեք երկնքի արքայությունը, հավիտենական կյանքը, որ պատրաստված է ձեզ համար ի սկզբանե»։ Ինչու է այսչափ շեշտադրված օշնություն հասկացությունը Աստվածաշնչ Մատյանում։ Երբ մեկը մեկին օշնում է, խոսք է ասում, արդյոք պարզապես խոսքը կարող էր այսչափ կարևորություն ստանալ։ Ահ, պետք է հասկանալ, որ շատ բաներ կատարվում են խոսքով, ասվում են խոսքով, բայց այդ խոսքի հետևում կան որոշակի զորություններ, կան որոշակի արժեքներ, որոնք զգալի չեն արտաքին զգահեռաններով։ Այսինքն, օրինակ, խոսքով կարող ես շատ լուրջ մի բան ասել, կամ խոսքով կարող ես շատ լուրջ հոգևոր մի բան փոխանցել մարդուն, խոսքով կարող ես մարդուն վնաս պատճառել, օրինակ տարբեր տեսակի բամբասանքներից կամ չարախոսություններից սկսած, մինչև ընդհուպ արդեն խոսքի մեջ ներդրվող նաև որոշակի չարզորություններ, օրինակ ասենք անեծք եւ այլն, անեծքի անգիտակից ձևերից մինչև արդեն մագիայի որոշակի արդեն աստիճաններ։ Դերևս պատահական չէ, որ օրհնության հակադիր եզրը համարվում է անեծք, օրհնություններ եւ անեծքներ։ Ես դրա համար մի քիչ այդ կողմից սկսեցի, հասկանալու համար, թե սպեկտրը ինչքան լայնն է, երբ մենք ասում ենք խոսք, այդ խոսքի մեջ կարող են դրված լինել տարբեր զորություններ, եւ պատահական չի, որ նաեւ Աստծո որդու մասին, անժամանակ հորից ծնված Աստծո որդու մասին գործածում է նույն բառը՝ խոսք, բանն Աստված կամ խոսք Աստված։ Այսինքն, խոսքը ինքը շատ խորը լոգոս է, ինքը շատ խորը հոգևոր հասկացություն է, եւ դա ընդհանրապես այն արտաքին բառը չէ, բառային ֆորման չէ, որը որ մենք արտահայտում ենք իր հետևում կա զորություն, եւ մարդ Արարածը խոսքով օշտված Արարած է, դրա համար նաեւ մենք անվանում ենք մարդուն բանական Արարած։ Այսինքն, մարդու ամբողջ հաղորդակցությունը, պատկերացումները, ամեն ինչ ձևավորում են բանականությամբ, որը ի վերջո հենց այդ խոսքային դաշտն է, որի մեջ արարված է մարդը, առանց դրա հնարավոր չի պատկերացնել մարդու էությունը եւ ընդհանրապես արարչությունը։ Եվ այդտեղ դրված են խիստ որոշակի սկզբունքներ, փոխանցականության սկզբունքներ, եւ այդ արարչության մեջ դրված է նաեւ օշնության հասկացությունը։ Իսկապես մենք ամբողջ Աստվածաշնչի մեջ տեսնում ենք օշնության որոշակի շարունակականություն, փոխանցականություն, որ ինչ-որ բաներ օրհնվում են Աստծո կողմից։ Հետո պարզվում է, որ մարդուն էլ է տրված այդ կարողությունը ապրիորի, միգուցե աստվածային պատկերի ու նմանության պատճառով, եւ մարդ Արարածը ինքը օրհնում է, սկսած Աստծուն օրհնաբանելուց, Աստծուն էլ է օրհնում, փառաբանում է Աստծուն, եւ սկսած մարդուն օրհնաբանելուց կամ ֆիզիկական, ասենք, ինչ-որ իրեր սրբագործելուց եւ այլն։ Այսինքն, մարդուն տրված է որոշակի կարողություն, եւ այդ կարողությունը հոգեոր կարողություն է, աստվածաբանական լեզվով ասված քահանայապետական կարողություն է, որտեւ օշնությունը մի բան է, որի համար դու որոշակիորեն պետք է մակրագործված եւ սրբագործված լինես, այլապես իրավասու չես այդ օշնությունը փոխանցել։ Ուրեմն սա մարդուն առջև նաև դնում է ներքին սրբության խնդիր, որոշակի պատրաստության խնդիր եւ Աստծուց օշնվելու խնդիր։ Ուրեմն ստացվում է, որ որպեսզի դու օշնես, ինքդ պետք է օշնված լինես, այսինքն պետք է ստանաս սկզբնաղբյուրից այդ զորությունը, եւ դա արարչության մեջ դրված է, մարդը օշտված է այդ կարողությամբ։ Եվ արդեն իհարկե Քրիստոսի գալստյամբ, եւ այդ աստվածայինը խիստ որոշակի թանձրացում է ապրում, Աստված դառնում է մարդ մեր նման շոշափելի, այդ օշնությունը շատ արդեն որոշակի ֆորմա է ստանում։ Ես այս ֆորման ասում եմ, որտեվ կարևոր է փոխանցականության ձևը, սիմվոլիզմը շատ կարևոր է, որտեվ ինքը օշնությունը կարող է լինել զուտ խոսքով եւ շատ հաճախ վերացարկված ու անհասկանալի, բայց երբ որ ինքը արդեն կոնկրետ ձև է ստանում, երբ արդեն Տերը կոնկրետ վերնատանը օշնում էր
սուրբ նշխարները եւ տալիս էր սրտին լրիվ ուրույնության ուրիշ տեսակ է, ուրիշ բովանդակություն է։ Մենք հասկանում ենք, որ արդեն առաջնության մեջ դրվում են լրիվ ուրիշ երկնային սկզբունքներ։ Ըստ էության նյութ է այդ օրհնությամբ, հենց նյութականությունը այդ օրհնությամբ ձեռք է բերում աստվածային հատկանիշներ։ Մենք հավատում ենք, որ երբ ճաշակում ենք Քրիստոսի մարմինը եւ արյունը, դա իրական Աստծո մարմինն ու արյունն է, որը օրհնություն է մեզ համար եւ որը հենց այդ օրհնության պատճառով է այդպես դարձել, դա հատուկ կերպով սրբագործվում է Սուրբ Հոգով եւ պահպանելով իհարկե իր գինու եւ հացի արտաքին որակությունները, էապես փոխվում է, էապոխվում է Քրիստոսի մարմինը եւ արյան։ Լրիվ ուրիշ սիմվոլիզմ ենք տեսնում, ուրիշ արտահայտություն ենք տեսնում օրհնության մարդկային կյանքում։ Կարող ենք ասել, որ Քրիստոսով այդ օրհնությունը դարձավ մի ինքնաբուն հատկանիշ մարդկային բնության համար, ֆիզիկական աշխարհի համար։ Մինչ այդ ինքը արտաքին էր այդ օրհնությունը։ Մարդը որոշակի ձևով հաղորդակցվում էր դրա հետ։ Եթե կար, դա ինքը փոխանցում էր, չկար, ինքը լրիվ անհաղորդ էր։ Իսկ այստեղ արդեն ներբնակության վիճակ ենք մենք տեսնում օրհնության, եւ արդեն երկրի վրա հաստատվում է շարունակական օրհնության, այդ օրհնաբանության հաստատությունը, խարիսխը, որը Քրիստոսի եկեղեցին է, եւ դրա համար ամեն ինչ եկեղեցում սկսվում է օրհնաբանությամբ եւ ավարտվում է օրհնաբանությամբ։ Մենք մարդկանց ճանապարհ ենք տնում օրհնյալ եղերուկի շնորհած Սուրբ Հոգուին, Սուրբ Հոգու շնորհներից օրհնված եղեք, այսպիսի խոսքերով ենք ճանապարհ տնում նրանց, ովքեր գալիս են պատարագի։ Խոսքով օրհնությունը ինքը շատ կարևոր հոգևոր հասկացություն է Սուրբ Գրքում, եւ ինքը կապված է Աստծո շնորհների շատ յուրահատուկ փոխանցականության հետ, դրա իրավունքների հետ, դրանց հետ համագործակցելու հետ եւ այլ։ Դերեր, կարելի է կարծել, որ շատ տրամաբանական եւ օրինաչափ է, երբ մեծը օրհնում է փոքրին, իսկան փոքրը օրհնվում է մեծի կողմից, քանի որ մեծը ունեցողը, հարուստը, իշ ունեցած, ասենք, հոգևոր բարիքներից բաժին է անում այն չունեցողին, փոքրին, այսինքն Աստված օրհնում է մարդուն։ Բայց ձեր բացատրությունից կարելի է առանձնացնել նաեւ մյուս ասպեկտները, որ մարդն է մարդուն օրհնում, եւ նաեւ մի զարմանալի ասպեկտ եւս, որ մարդ օրհնում է Աստծուն։ Ինչ են նշանակում սրանցից յուրաքանչյուրը, օրինակ ասենք մասնավորապես հենց այդ ծայրահեղ տարբերակը, թե մարդ օրհնում է Աստծուն, չէ՞ որ մարդը ինքը ոչնչից գոյության է կոչվել Աստծո կողմից, ինքը ինչ պետք է ավելացնի Աստծուն, որ օրհնում է Աստծուն։ Գիտեք, երբ որ մենք Աստծուն օրհնում ենք կամ օրհնաբանում ենք Աստծուն, դա էլ օրհնվելու մեկ այլ տեսակ է, այսինքն մենք Աստծօրհնություն ենք ստանում։ Երբ որ մենք ուրախանում ենք Աստծո փառքով, մենք ինքներս ենք փառավորվում։ Երբ որ մենք ուրախանում ենք Աստվածային սրբությամբ, մենք ինքներս դրանով սրբվում ենք։ Սա նույնպես հաղորդակցության ձև է։ Ավետարանում է նկարագրված, երբ որ Քրիստոս մտնում էր Երուսաղեմ, մարդիկ տարբեր օրհնության արտահայտություններ էին ունենում, Օֆսանա եւ օրհնյալ է նա, որ գալիս է անվամբ դիարան եւ այլն, այսինքն միշտ այդպես է մարդու հոգին, երբ որ ուրախանում է, փառավորվում է Աստծո ներկայությամբ, ինքը մարդը սկսում է իր այդ ուրախությունը արտահայտել։ Հենց այդ ուրախության մեջ էլ տեղի ունենում շատ յուրահատուկ մի բան, միստիկ միավորում Աստծո հետ, Աստծո ներկայության հետ այդ միավորումն է տեղի ունենում, եւ մարդը օրհնվում է Աստվածային շնորհներով, լցվում է Աստվածային շնորհներով։ Այսինքն օրհնել դա չի նշանակում, որ անպայման ինչ-որ մի բան տալ, դու միգուցե շատ ավելին վերցնում ես։ Հիմա պատարագի ժամանակ հիշատակում ենք սուրբերին, որ նրանց ներկայությունը լինի, բայց ավելի շատ մենք նրանց կողմից հիշատակվելու կարիք ունենք Աստծո առաջ, քան թե մեր հիշատակությունն է կարևոր։ Իսկ սա կարևոր չի, թե ում կողմից է կատարվում, որովհետև սա փոխադարձ մի ակտ է երկրի վրա մարտնչող եկեղեցու եւ Քրիստոսի հաղթանակած եկեղեցու միասնական ակտ է, եւ փոխադարձ է այդ շնորը, փոխադարձ պատտվում է երկնքից դեպի երկիր, երկրից հարստանում եւ մեր առաքինությունները բարձանում է երկինք, եթե իհարկե մենք այդպիսի առաքինություններ ունենք։ Իսկ մյուս տարբերակի դեպքում դեր այդ մարդ-մարդ հարաբերության մեջ օրհնությունը եւ մանավանդ ոչ միայն այս, այլեւ այս երեք տարբերակներն էլ՝ մարդ Աստված, Աստված մարդ եւ մարդ-մարդ տարբերակների դեպքում, օրինակ մի հետաքրքիր հատված ես հիշեցի Աստվածաշունչ Մատյանից՝ Մելքիսեդեկ քահանայապետի օրհնությունը, երբ Աբրահամը գնում է նրա մոտ օրհնվելու, նա ընդառաջ է ելնում հաց ու գինով, Աբրահամ
հանրապետին, Մելքիսեդեկ քահանայապետը, եւ որ հատուկ բարձր քահանայական մի աստիճան ուներ, Աստծո ձեռքով էր ձեռնադրված անընդմիջաբար, եւ ասում է, օրհնյալ լինի Աբրահամը բարձրյալ Տիրոջից, երկնքի եւ երկրի Տիրոջից, եւ օրհնյալ լինի բարձրյալ Աստված, որ Աբրահամի ճշնամիներին նրա ձեռքը մատնեց։ Պաստորեն, այստեղ տեսնում ենք, որ երեք տարբերակներն էլ կան. քահանայապետի մարդու, այսինքն կողմից օրհնվում է մարդը, եւ նաեւ օրհնյալ է Աստված, ասում է, այսինքն մարդու կողմից Աստված է օրհնում եւ Աստծո կողմից օրհնություն է իջեցնում Աբրահամի վրա։ Մելքիսեդեկի կողմից կատարվեց որոշակի օրհնության կարգ, եւ հստակ է, որ Մելքիսեդեկը ինչի համար է դիմավորում եւ ինչի համար է օրհնում Աբրահամին, նա Աստծուց էր առաքված դա անելու։ Այսինքն ինքը հստակ կերպով իրականացնում էր օրհնության կարգ բարձրյալ Աստծո կողմից, առաջնորդված լինելով հատուկ նրա համար։ Բայց մարդկային շատ հաճախ փոխհարաբերությունների մեջ կա օրհնության փոխանցման նաև չգիտակցված մի ձև, որտեվ ասենք օրինակ ծնողից զավակներին, ասենք օրինակ ծնողական օրհնություն, հիմա միգուցե մարդիկ մոռացել են սրա մասին իրենց պարզ փոխհարաբերությունների մեջ, բայց սա շատ կարևոր բան է, այդտեղ առաջարկական սկզբունք կա դրված, եւ սա շատ նուրբ հոգեվոր մեխանիզմ է, անկախ նրանից ծնող զավակը ինչքանով են հոգեվոր, ինչքանով են գիտակցում դա, բայց դա շատ կարևոր է մարդկային կյանքի համար։ Եվ հենց Աստվածաշունչ Մատթյանը իսկ փաստում է դա, կարևորելով ծնողի աղոթքը եւ օրհնությունը իր զավակի համար, եւ ընդհակառակը ասելով, թե ինչ բացասական հետևանքներ կարող է ունենալ ծնողի անեծքը զավակի համար։ Իհարկե, ասենք պետք է այստեղ շատ մնացած բաներն էլ հաշվի առնել, որ ծնողներ, մի զայրացրեք ձեր զավակներին, կամ մի կարծեք, որ այդ շնորը, որ դուք պետք է փոխանցեիք որպես ծնող, այսինքն այդ օրհնությունը, որը դուք կփոխանցեք միայն այն դեպքում, եթե դուք այդ Աստծո պատկերի ու նմանության այդ հաղորդակցությունն եք, որ դուք դրանք այդ շնորները կարող եք կամայականորեն օգտագործել, կամ դրանք ձեր սեփականությունն են, կամ ասենք թե զավակը ձեր սեփականությունն է, եթե դուք չեք գիտակցում, որ այդ նույն զավակի գլխին կա Տեր Աստված, ինչպես եւ ձեր գլխին, ուրեմն դուք չեք կարող ճիշտ մարտապես այդ օրհնությունը փոխանցել, բայց շատ կարևոր է, որ մարդիկ գիտակցեն սա ու հասկանան, որ այդ մարդով օրհնվելը ինչքան կարևոր է։ Մենք ասենք, տեսեք, նույն Հակոբը եւ Եսավը ինչպես էին պայքարում, չէ՞, Իսահակից օրհնությունը ստանալու համար։ Ուրեմն շատ կարևոր թե ում կօրհնի Իսահակը եւ ինչ միջոցների էին դիմում ստանալու, ձեռք ձգելու համար այդ օրհնությունը, որ օրհնություն ստանա, որտեւ ով որ ստանար որ օրհնությունը, ուրեմն նա էլ լինելու էր առաջնորդը ազգի։ Բայց շատ կարևոր է, որ չի ասում, որ թագավոր պիտի ձեռնադրվեր, կամ չգիտեմ, նահապետ պիտի ձեռնադրվեր, կամ ինչ-որ մի բան, հասկանալի է, օրհնություն ստանալու համար, որտեվ այն ժամանակ մարդիկ հոգևոր գիտակցությամբ էին առաջնորդ, ասում էին, այս օրհնվածա թե օրհնված չի, այսինքն ստացել է օրհնություն, այդ հոգևոր այդ զորությունը, այդ հոգևոր շնորների փոխանցականությունը իր վրա է, թե չէ, որովհետև միայն հոգևոր մարդը կարող էր առաջնորդել մարդկանց։ Սա շատ հետաքրքիր բան է, այսինքն ինչքան որ այդ հոգևոր այդ գիտակցությունը, տեսնում եք, մեր միջից վերանում է, այնքան էլ այդ օրհնությունը դառնում է երկրորդական մի բան մեզ համար, այսինքն այսօրվա մարդու համար, ասես ծնողի օրհնություն բան եւ այլն, իրենք լավ չեմ պատկերացնում, թե դա ինչ է, բայց այն ժամանակ դա եղել է շատ լուրջ բան, որովհետև այդ ծնողը մարդու համար եղել է Աստծո ներկայությունը երկրի վրա, այս տասնաբանյա օրենքում է ամրապնդված, պատվիր հորդ մորդ օրենքը, աստվածային օրենքը, եւ այդ գաղափարը մեր բանահյուսության մեջ թերևս արտահայտված է, օրինակ մասնավորաբար այն ժողովրդական հեքիաթով, երբ որ զավակները հեռու օտար աշխարհ մեկնելուց առաջ մայրը հարցնում է. «Ես մի բաղարջ հաց եմ պատրաստել, ինչ կուզենաս, ամբողջ բաղարջ հացը առանց իմոշնության, թե կես բաղարջ հացը իմոշնությունն էլ հետը»։ Եվ ակորդի մտածում է, որ բաղարջ հացը պիտանի, իսկ օշնությունը ինչով կարող է ինձ օգտակարինել, եւ ընտրում է բաղարջը եւ գնում ու փորձանքի հանդիպում, իսկ կրծեր որդին ընտրում է կես բաղարջը, օշնությունն էլ հետը, եւ գնում ու ոչ միայն փորձանքների ձեռք ունում, այլեւ ազատում է փորձանքի մեջ ընկած իր եղբորը։ Հիմա այստեղ ուրեմն խնդիր է առաջանում, թե եթե կա օրհնությունը Աստծուց մարդուն, կամ մեծից ծնողից, կամ առհասարակ որևէ մեծավորից փոքրավորին, այսպես մարդուց մարդ, այդ օրհնությունը ինչպիսի կոնկրետ դրսևորումներ կարող է ունենալ կյանքում։ Կոնկրետ եւ ամենաանմիջական դրսևորումը կյանքում դա մարդկանց համար աղոթք անել, ակի աղոթելն է, դա օրհնության տեսակ է, երբ որ մենք աղոթում ենք մարդկանց համար, որը իհարկե ասենք ժամանակակից մարդը շատ քիչ է անում, շատ քիչ է անում, որտեղ քիչ է աղոթում, բայց ընդհանրապես եթե մարդը աղոթք անում է,
ոչ միայն իր համար պետք է աղոթք անի, այլ նաև ուրիշների համար։ Ուրիշների համար կատարված աղոթք, եթե իր սրտի աղոթք է, դա ամենաուղղակի օրհնության տեսակն է մարդկանց։ Որովհետև աղոթքը ինչ է, եթե ոչ Աստծո շնորհների հետ ամենաանմիջական հաղորդակցություն։ Եվ մենք կամենում ենք, որ այդ մարդիկ, ում համար որ մենք աղոթք ենք անում, որ ունենան այդ շնորհները, հաղորդակից լինեն այդ շնորհները։ Ավելի բարձր բան չի կարելի ցանկանալ մարդուն, քան դա, քան Աստծո հետ ուղղակի հաղորդակցությունը։ Եվ դա ունի խիստ որոշակի, ուրեմն տեսք, որ աղոթքն է։ Աղոթքից բացի նաև մարդու հոգու կեցվածքի խնդիրներ կան։ Ասենք, ինչպես ենք մենք մարդկանց վերաբերվում։ Օրինակ, բարին ենք ցանկանում, թե ոչ, բարեխոհ ենք, թե չարախոհ ենք, այդ բարեխոհությունը նույնպես օրհնության տեսակ է։ Կամ մենք ուրախանում ենք մարդկանց հաջողություններով, այստեղ էլ իհարկե պետք է հասկանանք, թե հաջողությունը ասված մենք ինչ նկատի ունենք, հանաբար սկսենք հոգևոր հաջողություններից, ուրախանում ենք, թե ոչ, սիրում ենք մարդկանց, թե ոչ, սերը նույնպես օրհնության տեսակ է, մարդու նկատմամբ սերը, սիրելով մենք օրհնում ենք և օրհնվում ենք, մաքրվում է մեր հոգին, եթե մենք սիրում ենք մարդկանց, և ավելի մեծ բան չկա, քան այդ սերը մարդուն փոխանցելը, դա շատ յուրահատուկ օրհնության տեսակ է։ Ուրեմն այդ օրհնության արտահայտությունները ունեն խիստ տարբեր ձևեր։ Իհարկե կան նաև դրանց կանոնական ձևերը եկեղեցում։ Եկեղեցում արդեն սահմանված են օրհնաբանության կամ օրհնանքի շնորհաբաշխությունների խիստ որոշակի աստիճանակարգություններ։ Դրանք եկեղեցու խորհուրդներն են, եկեղեցու արարողությունն են, որոնցով շնորհները բաշխվում է Աստծո ժողովրդին, տեղի են ունենում խիստ որոշակի, ուրեմն, շնորհաբաշխություններ։ Դա սահմանված է արդեն եկեղեցիով, քահանայական ուղղակի կարգով, և այդքան էլ մարդուց կախված մի բան չէ, որտեղ ուղղակի Աստծո զորությամբ է գործում այս կամ այն անձի հետ։ Անձը, եթե ինքը հաղորդակից չէ նրա հետ, ինչ որ ինքը անում է, ինքն իրեն է վնաս պատճառում։ Բայց այդ օրհնաբանության բաշխման մեխանիզմը այնպիսին է, որ Աստծո ժողովուրդը երբեք առանց օրհնության չի մնա, անհատիկ մահաճույքներից պետք է կախված չլինի։ Իհարկե եկեղեցու հայրերը ասում են, որ եթե անհատը ունի անհատական սրբություն և մաքրություն, տեղի է ունենում շնորհառատության այսպես պրոցես, այսինքն դա լրիվ ուրիշ բանի կարող է վերածվել։ Այնպես որ իհարկե այդքան էլ անկարևոր մի բան չէ այդ շնորհաբաշխությունները կատարողի անձը, կարևոր է, բայց այնպես չէ, որ միակ հանգամանքն է շնորհաբաշխության։ Այդ հարցին մենք կանդրադառնանք Տերհայր ձեռնադրված անձի կողմից այլ անձի օրհնության հարցին, սակայն կուզենայի հիմա հիշել յուրահատուկ պատվիրանների մի շարք, որ Տերը տալիս է մեզ, ասում է. «Օրհնեցեք ձեզ անիծողներին, բարություն արեք ձեզ ատողներին և աղոթեցեք նրանց համար, ովքեր չարչարում ու հալածում են ձեզ»։ Հետաքրքիր է, որ այս «օրհնեցեքը, բարություն արեքը և աղոթեցեքը», ինչպես դուք նշեցիք, մեկ շարքով են ներկայացված։ Այդ շատ բարձր արդեն կարգ է, ինչ որ Տերը ասում է, որովհետև այստեղ արդեն ոչ միայն դու փորձում ես օրհնել, աղոթել նրանց համար, ում սիրում ես կամ որոնց նկատմամբ դու ունես միայն բարի ցանկություններ, այլ ճիշտ հակառակը, այսինքն այնպիսի մարդկանց, որոնց մտաբերելը անգամ քեզ համար մեծ դժվարություն է, և անսիրելի մարդկանց է, իհարկե, և հենց այստեղ է ամենակարևոր խնդիրը դնում, և կարող ենք ասել, որ ավետարանական ամբողջ ուսուցման անկյունաքարն է սա, չարությամբ չարին չպատասխանել, ինչը հինգը տակարանում էր դրված։ Շատերը իհարկե սա շատ սխալ են հասկանում, մտածում են, թե ավետարանը թուլության է առաջնորդում մարդուն, ամեն ինչի համբերել և այլն, ստրկամտության է տանում, թուլամորթության, բայց սա անելու համար մարդը շատ մեծ հոգևոր զորություն պետք է ունենա, շատ մեծ։ Եկեղեցու հայրերը ասում են, որ եթե մի երեսի տապտակում ու մյուս երեսը պետք է շուրտաս, եթե դա վախից ես անում, ավելի լավ է չանես դա, ավելի լավ է խփես, քան թե վախից այդպիսի բան անես, բայց եթե դու անում ես ու դրանով իսկապես մարդուն վերափոխելու, կարող ես իսկապես այնպես անել, որ դիմացին այդ ամաչի իր արածից, կամ օրինակ Նիչեն ավելի էր դա սրացնում, իհարկե մի քիչ լրիվ ուրիշ երանգ դրա մեջ դնելով, ասում էր, դու այնպես պետք է շրջես, որ դիմացինդ վախից փախչի, բայց ինքը հասկանում էր, որ դրա մեջ կա զորություն, դա առանց զորության չես կարող անել, և զորության փոխանցում նաև դիմացինին հոգևոր զորության, հոգևոր կատարելության այդ խոսքերը ճիշտ հասկանալ, արդեն լուրջ աշխարհից հրաժարված մարդ պետք է լինես այդ ձևով մարդուն վերափոխելու համար,
եւ նույնպես էլ ավետարանում դրված կան գիրագույն չափանիշներ, այսինքն օրինակ ասենք թշնամիների նկատմամբ սերը կամ օրհնելը քեզանից օղներին, միայն այդտեղ է որ դու վերջնականապես կարող ես մաքրվել այն մաղձից, այն ներքին, այսպես ասած, թույների շերտերից, որոնք տարիներով շարունակ քո ամբողջ կյանքում չարը քո մեջ ներարկել է։ Եթե դա չանես, միևնույն է հոգ խորքում չես կարող քրիստոնյա լինել։ Եվ եթե քո հանդեպ չարիք գործողներին բարությամբ ես հատուցում, ապա որքան առավել քո հանդեպ բարի գործողներին այս կամ այն չափով, այսինքն սովորական կոմերցիալորներին։ Բայց նորից հիմա այստեղ հանկարծ մեր ունկնդիրները մեզ սխալ չհասկանան, քո հանդեպ է ասված, մենք ուրիշի փոխարեն չենք կարող ներել, որովհետև շատ հաճախ ասենք մենք էլ տենց բաներ են հնչում, բա ներենք թուրք ժողովրդին եւ այլն, այսինքն դա բացարձակապես կապ չունի քրիստոնեության հետ, այսինքն քրիստոնեությունն այդպիսի բաներ չի ասում, մենք որևէ իրավունք չունենք ուրիշ մեկի փոխարեն բան անելու, անձնական անհատական կտրվածքով խոսակցությունը այստեղ իհարկե քո անձի վերաբերյալ է, բայց այն էլ ասեցի ինչպիսի պայմաններ են պետք, դու ուրիշի փոխարեն չես կարող ներել, իսկ այդ ուրիշից ներողություն խնդրելը խիստ որոշակի ձև ունի, խիստ որոշակի դու սպանել ես, հափշտակել ես եւ այլն եւ այլն եւ այլն, եւ դրա համար կա փոխհատուցում, պետք է անպայման փոխհատ, ուրիշ ձևով ներողություն խնդրել չկա, ուրիշ ձևով ներողություն նաեւ խիստ որոշակի է, նախ հափշտակածդ պիտի վերադարձնես, բնական է որ ամբողջությամբ չես կարող վերադարձնել, ուրեմն նշանակում է տարիների ընթացքում այդ որոշակի ապաշխարության պրոցես պիտի անցնես, որ հետո ինչ որ ձևով քո արածդ ընդունելի լինի, եթե կարող ենք այդպես ասել աստծո կողմից, ուրեմն ուզում եմ ասել որ այդ թշնամուն սիրելը կամ քեզ անիծողին օրհնելը եւ այլն պետք է խիստ որոշակի ձևով հասկանալ։ Դեր այդ անդառնանք ձեռնադրված անձի, այսինքն հոգեվորականի կողմից մարդուն օրհնելու գաղափարին, եթե Աստված տալիս է հատուկ այդպիսի իշխանություն որոշակի մարդկանց, ովքեր ձեռնադրության խորհրդի միջոցով տանում են քահանայական կարգ եւ ոծություն են ստանում քահանայական, եւ այդ մարդիկ օրհնում են այլ մարդկանց, հատուկ նրանց պաշտոնը դա է, հենց Աստծո կողմից հատուկ այդ նպատակով է այդ կարգը նրանց տրվում, որպեսի օրհնեն մարդկանց եւ որպեսի աստվածային օրհնությունը նրանց միջոցով տարածվի մարդկության մեջ, ապա մյուս պարագաներում, մասնավորապես ծնողի պարագայում կամ կյանքի զանազան այլ հանգամանքներում, երբ հանդիպում ենք մարդու կողմից մարդու օրհնության, այդտեղ աստվածային ծագումը որտեղից է երևում, չէ՞ որ նրանք ձեռնադրված չեն, ոչ ծնողներն են ձեռնադրված, ոչ էլ սովորական այլ մարդիկ, ովքեր իրար օրհնում են։ Հաճախ կարելի է լսել այսպիսի արտահայտություն. Աստված օրհնի քեզ, Տերը օրհնի քեզ։ Սովորական մարդիկ, եկեղեցական կարգ չունեցող, այսպես են ասում իմյանց։ Ես արդեն ասացի, որ մարդուն տրված են այդ շնորհները որպես ներքին մեխանիզմներ, այսինքն մարդը իր մեջ ունի որոշակի քահանայական շնորհներ, որոշակի ներքին առումով, այսինքն որոշակի նաև ձևով դրանք գործածելու առումով, ասենք օրինակ իր զավակի նկատմամբ եւ այլն, այդ օրհնությունը փոխանցելու, մարդ ունի ի վերջո աստծո պատկերը եւ նմանությունը, ասենք քահանայապետական կարգը աստվածպետական որոշակի կարգ է, մեր Տերն է քահանայապետը, Հիսուս Քրիստոսն է հավիտենական քահանայապետը, ուրեմն մարդ ունենալով աստծո պատկերը եւ նմանությունը ունի հաղորդակցություն այդ քահանական շնորհների հետ որոշակի, ասենք, սահմանափակ սահմաններում, եւ կարող է օրհնել եւ այդ օրհնությունը փոխանցել, իսկ արդեն քահանայական սպասավորությունը դա խիստ որոշակի սպասավորություն է, օրհնության այլ տեսակ է, աստորեն այստեղ, այո, այո, արդեն ուրիշ շնորհներ, որոնք արդեն Աստված հատկացրել է մարդկանց համար, օրինակ այդ շնորհները չի կարող սովորական մարդը փոխանցել, այդ շնորհները արդեն խիստ որոշակի ձեռնադրության կարգով փոխանցվում են առաքելական կարգով ձեռնադրողից ձեռնադրվողին, եւ մարդիկ իրենց կյանքով կարող են արգասավորել այդ շնորհները, կարող են հաղորդակից լինել, որտեղ նախ հասկանանք թե ինչի համար առանձնացվեց քահանայական կարգը, ինչի հատուկ հանկարծ այդպիսի նույնիսկ ցեղ ընտրվեց հրեաների մեջ հեֆտացիների, որ նրանք դա իրագործեն, կամ ովքեր էին այդ մարգարեները, ինչպես էր դա տեղ ունենում, այդ մարդիկ նախ որոշակի ավանդություններ էին պահպանում եւ որոշակի ձևով փոքրուց դաստիարակում էին երեխաներին, որ իրենք պետք է լինեն կրիչները այդ շնորհների, սա նշանակում է նաեւ որ որոշակի նուրբ կյանքի մեջ էին այս մարդիկ դաստիարակվում, նրբության, հոգեվոր նրբության, չէին զբաղվում այն գործերով, որ ուրիշ մարդիկ են զբաղվում, որպեսզի այդ հոգեվորի զգացողության նրբությունը չկորեր նրանց մեջ, այսինքն շատ զգայուն էին հոգեվորի նկատմամբ, եւ նրանք էլ դառնում էին կրիչները
այդ շնորհների փոխանցողները։ Եկեղեցում էլ է այդպես եղել։ Ասենք սովորաբար հոգևորականների զավակներ են ձեռնադրվել, որոնք իրենց հայրերի մոտ տեսել են այդ աստվածպաշտության, այդ ջերմությունը, այդ օրինակը վերցրել։ Օրինակը վերցրել, շատ կարևոր է դա եղել, շատ կարևոր։ Հիմա իհարկե այդ ավանդությունները բավականին խզված են, եւ որպես արդյունք մենք ունենք այն ինչ որ մենք այսօրվա դրությամբ ունենք։ Իսկ այն նշանակում է, որ եթե կա սահմանված այդ կարգը եւ որոշակի մարդիկ են ընտրվում այդ կարգը իրագործելու համար եւ ձեռնադրվում են, դա ենթադրում է, որ այդ մարդիկ որոշակի ձևով փոքրուց պետք է պատրաստված լինեն դրա։ Իսկ ձեռնադրության կարգը որ կարդակ, այնտեղ հարցեր կան ուղված խարտավիլակին կամ վկահոգևորականին, որը վկայում է, որ փոքրուց աստվածպաշտության մեջ է դաստիարակվել, չգիտեմ, փոքրուց ունեցել է իր խոստովանահայրը, այսինքն խիստ որոշակի իրավիճակի այնտեղ նկարագրված, թե ինչպիսին պետք է լինի հոգևորականը, փոքրուց ինչպիսին պետք է լինի, ինչպիսի ծնողներից պետք է ծնված լինի եւ այլն, այդ հոգևոր սպասավորությունը իրականացնել։ Հալալ ամուսնության ծնունդ պետք է լինի եւ այլն։ Այո, իհարկե, մեր այս ջարդու խուրջ ժամանակներում դա երազի պես բան է թվում, բայց այդպես է եղել կարգը եւ միգուցե ժամանակի ընթացքում, երբ որ մենք ունենանք քրիստոնյա ժողովուրդ, աստվածապաշտ ժողովուրդ, արդեն այդ հոգևորականների այդ ծերունդն էլ կձևավորվի։ Բայց այնուամենայնիվ ուզում եմ ասել, որ մարդը իր անձնական հատկություններով, իր անձնական դաստիարակությամբ, իր անձնական անցած ճանապարով պետք է հաղորդակից լինի նրան, ինչը որ ինքը պատրաստվում է փոխանցել Աստծո ժողովրդին։ Այլապես այստեղ մենք գործում ենք մարդու անձնական հատկությունների հետ, իսկ օրհնության փոխանցման գործում թե անձնական հատկությունները կարևոր են կամ առաջնային են, թե առավել կարևորվում է այն օծությունը, որ ունի տվյալ քահանա։ Գիտեք, օծությունը ինքը կարևոր է, այսինքն օծությունը սենց ասենք մինիմալ նվազագույն պայման եւ դրանով վավերական լինի։ Այո, դրանով փոխանցում են վավերականորեն շնորները։ Բայց շնոր առատության մասին, որ ես խոսեցի, սա լրիվ այլ բան է։ Տեսեք, ասում են՝ դու փրկվիր եւ քո շուրջը հազարներ կփրկվեն, բայց այդ խոսքը նաեւ հոգեորականին է վերաբերվում։ Այսինքն հոգեորականը ինքը պետք է դեպի փրկություն գնացող, փրկվելու ճիքեր գործադրող մարդ պետք է լինի։ Եվ հավատացեք, որ դրանից շատ բան է փոխվում, շատ բան է փոխվում։ Ինչքանով որ հոգեոր է հոգեորականը, այնքանով նրա շուրջ ամեն ինչ օրհնվում է, այնքանով նրա շուրջ մարդիկ են հավաքվում օրհնվելու համար, իսկ ոչ հոգևոր հոգևորականի շուրջ մարդ չի հավաքում, գալի շփվում են, ստանում են ինչ-որ բան, գնում են, բայց չեն մնում տևական օրհնության համար։ Այնպես որ շատ կարևոր է, որ հոգևորականը հոգևոր լինի։ Հոգևոր եւ սրբակյաց հոգևորականի շուրջը օրհնությունը բազմապատիկ ավելի մեծ է։ Իսկ աշխարհիկ մարդկանց պարագայում Տեր Հայր, եթե Տեր օրհնի քեզ, Աստված օրհնի քեզ, այս արտահայտությունների կիրառությունը շատ հաճախ լինի, արդյոք դա ճիշտ բան է ընդհանրապես, լավ բան է, թե դա պետք է չափավոր եւ զուսպ ինչ որ կիրառություն ունենա, եւ մանավանդ չէ կարծում արդյոք, որ այդ արտահայտությունները նման են նրան, կարծես թե մարդը ոչ թե ամիջապես խոսքը ուղի դիմացինին ու մոշնում է, այլ կարծես թե տիրոջն ուղի, որ խնդրի Տեր Աստված օրհնիր այս մարդուն, իմ եղբորը, իմ մերձավորին, կարծես մի կարճառոտ աղոթք լինի առ Աստված ուղած եւ ոչ թե առ դիմացինը։ Գիտեք, այդ ամեն ինչ, ինչ որ մենք գործածում ենք, պետք է չափի մեջ լինի։ Նույնիսկ երբ որ մենք խաչակնկվում ենք, մենք պետք է հասկանանք, թե ինչի համար ենք մենք խաչակնկվում, ձևական չի կարելի անել կամ ոչ գիտակից կերպ։ Պես էլ երբ որ մենք ասում ենք Աստված թող քեզ օրհնի, մենք պետք է հասկանանք, որ մենք այդ ասելուց պարտավորված ենք Աստծո հետ կապի մեջ լինելու։ Ուղղակի պարտավորված ենք, եւ ամեն մի այդպիսի բանը մեզ պետք է առավել աղոթքների մաղի, առավել աստվածպաշտության մաղի։ Հենց այնպես չի կարելի այդ բառը օգտագործել։ Ի վերջո ասված է, որ զուր տեղը Աստծո անունը մի գործածիր։ Այսինքն այնպիսի մի բան չի, դա պատվերով չի Աստծո օրհնությունը, որ մենք երբ պետք լինի Աստծո օրհնություն պատվիրենք, առանց դու իզնից չի գործադրելու այդ Աստծո օրհնության հետ ներքնապես հաղորդակից լինելու։ Այլ կերպ ասած, դա մեր ներքին Աստված պաշտությունից բխող բան պետք է լինի։ Եթե մենք ներքնապես չենք ձգտում այդ լուսավորության, չենք ձգտում այդ օրհնության, մենք ինչ որ առումով նսեմացնում ենք այդ խոսքերի արժեքը, եւ ինչ որ տեղ էլ կարող է դատապարտության արժանանանք, եթե մենք ոչ հոգեոր կեցվածքով ենք այդ ամեն ինչին մոտենում ձևականորեն, ինչպես աղոթքը կարող է դատապարտիչ լինել, այնպես էլ օրհնությունը կարող է մեզ համար դատապարտող լինել եւ պարտավորեցնող։ Այո։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը օրհնություն թեմայով։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը, Քրիստոս հարյավ իմ մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։
Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։